մեզ վառել է 15 տարի, պահելով է չաս եմ ամբողջ Հայաստանի, մենք այլևս չենք ուզում, մենք վստահում ենք, մենք այս երկու ամսում տեսանք ինչ առաջ ընթացնենք, պարոն Աղաջանյանին դիմելով, այլ ֆինանսական լուծումներ, աջակցություններ, այլ հիվանդանոց, այլ մենք ունենք ծերեր, մենք վստահում ենք ձեզ, իսկ մեր հարցը ես գիտեմ երկմալյանցիների հանձնաժողովը, ինչքանով ես եղյակ եմ, պարոն Աղաջանյանը փոխանցեց, պարոն Աղաջանյանը, որ ժողովուրդը քանի ստեղ է, որ Ես առանձնատ ծանպություն չունեմ եմ եմ ասում Հարային գերակշայությունը, որովհետև Հարային գերակշայությունը բոլոր հետ տարածքների հետ կապված պետությունը քայլեր է ձեռնարկում, ես լայն ինֆորմացիայի չեմ տիրապետում ձեզ ես Եղա, մենք երկու շատիկը կա, մենք հանգիստ լինենք, որ գործ գայլը, այսօր բանից չի զբաղվելու, ընդհանրապես ոչ միայն գերակշայ, Հայաստանի Հանրապետության, ցանկացած քաղաքացու գործերով. Դուք հասկանեք, նա Ադամյանի կադրն է, Ադամյան փողոցի, նա վճարվում է ոչ թե այստեղով, Ադամյան փողոցից է նրա հոնարարները, քանի որ նա ուզում է Սարգի հակահեղափոխությունյան հրահանգ է իջել, ժողովուրդ ես տալիս եմ հաղորդակցություն, նրան հաղորդ, նա ուզում է հակահեղափոխություն Սարգի, դուք հասկանում եք, դա Երկմալյանը, մենք վստահում ենք և գնում ենք, Ասա Ռոզա։ Ես ինչքան հասկացա, եկեք մնացած ժողովրդի գերակշիռ ճանաչված անշարժուքի հարցերով ինչ որ ինֆորմացիա ունեք Դալմայի հողօգտագործողների վերաբերյալ։ Ես տեղյակ եմ, որ կառավարությունում ոչ մի հանձնաժողով, աշխատող եւ այլն չկա։ Այստեղ արդեն հրահանգը իջեցված է, նամակների բաժնում բացում են, տեսնում են Դալմայի հողօգտագործող, անմիջապես ուղարկում են քաղաքապետարան։ Այն դեպքում, երբ որ մեր խնդիրները հենց քաղաքապետարանի ուղարկելու, նամակները այնտեղ ուղարկելու, այնտեղի պատասխանները մենք լավ գիտենք, քաղաքապետարանի տեղը շատ լավ գիտենք, եթե մեզ պետք լինի այնտեղի պատասխանը, այնտեղ կգրենք, գրում ենք վարչապետին, գնում անդան, գրել ենք վարչապետին, նորից նույն Աղաջանյանի ստորագրությամբ պատասխան ենք ստացել, որի տակ հիմքում դրված է քաղաքապետարանի կարծիքը, իսկ մենք բողոքարկում ենք հենց քաղաքապետարանի կարծիքը, եւ շատ ենք ուզում, որ մեզ անձամբ լսեն, ոչ թե հին կադրերը, այլ նորը, վարչապետը, վարչապետի նոր մասնագետները, հիների կարծիքից այսքան ուշ են, 17 տարի է, մենք հիներին աշխատակազմ, նախագահի աշխատակազմ նստած էին, այդ որ այդ ազգանունը տալիս է, չենք էլ ուզում, որ այնտեղ խորհրդական էր, ոչ մի օր մեզ այնտեղ չի տեսել, որ հիմա էլ այստեղ ենք, 15 տարի այստեղ ենք, ակցիա արեք քաղաքապետարանի դիմաց նախագահի դիմավորում, մենք հիմա նոր դիմում տվեցինք ձեզ, խնդրում եմ մի հատ բացեք, այդ դիմումը խնդրում ենք մի հատ նորից առանձին նայեք, այս դիմումը։ Ես այս դիմումը անձամբ կնայեմ, ձեզ կզանգարեմ, կա համարներ կա, կոորդինատներ կա, իսկ դուք մեծ համար կարող եք դալ, բայց ոչ հրապարակային, հա, հիմա ջեմա, դու կվերցես, համար կա, շատ եմ խնդրում, նայ, թող այստեղ նայենք, քաղաքապետարանի պատասխանը մենք գիտենք, առավել եւս, ուրեմն Դալմայի հարցով 17 տարի այսքան պայքարելուց հետո ժողովրդին բանի տեղ չեն տնում, 12-15 հոգի, այդ փոխհատուցման հարցը, բլիքը օրենքներ են խախտել, ուրեմն